Ծովի գաված 2019 մրցումներն անցկացվել են 10 օրերի ընթացքում, որին մասնակցել են Ադրբեջանի, Ռուսաստանի, Ղազախստանի և Իրանի թիմերը։ Մրցումների վերջին օրը Ադրբեջանի, Ռուսաստանի, Ղազախստանի և Իրանի նավերազնակազմերի առջև դրված էր ծովի գավաթ մրցույթի վերջին առաջադրանքը, որն անցկացվում է Կասպիսովի ադրբեջանական հատվածում 5-րդ միջազգային բանակային խաղերի շրջանակներում։ Ծովային պատրաստություն դրվակը մրցումների ամենաբարդ փուլերից մեկն է։ Դրա խարիսխ գցել կոչվող տարը հատուկ ուշադրություն և հմտություն է պահանջում։ Ըստ վիճակահանությանը նախ առաջադրանքը կատարել է Ռուսաստանի ռազմածովային նավատորմի Մախաչկալա փոքր հրետանային նավիազնակազմը, ինչպես և նախորդ տարիների մրցումների ժամանակ նրանք գերազանց արդյունք են ցույց տվել, առաջադրանքը կատարելով 7:27 վայրկյանում։ Տվյալ առաջադրանքը կատարելը բավականին դժվար է, որին մասնակցում են անձնակազմի շատ անդամներ։ Դա և նավի շտուրմանի, և նավի հրամանատարի, և մեքենագետների, և անձնակազմի այլ անդամների աշխատանքն է։ Նախապատրաստության ընթացքում հաշվարկվում է անձնակազմի գործողությունների յուրաքանչյուր վայրկյանը։ Երկրորդ երպատրաստվածություն է ցուցադրել Ադրբեջանի ռազմածովային ուժերի Գ-124 նավիազնակազմը։ Ադրբեջանցի նավասները ցույց են տվել 9:15 վայրկյան արդյունք։ Այս փուլում ամենակարևորը անձնակազմի համախմբվածությունը, հրամանատարի և մյուս անդամների վարժվածությունն է։ Արդեն վստահաբար կարելի է ասել, որ ադրբեջանական նավը ընդհանուր առմամբ լավագույն արդյունք է ցուցադրել և ծովի գավաթ 2019 մրցույթի արդյունքների համաձայն մեր թիմը կգրավի առաջին տեղը։ Ձեզ 2018 թվականին Ադրբեջանում անցկացված ծովի գավաթ մրցումների ժամանակ ես մասնակցել եմ ծովային պատրաստություն փուլին։ Այն ժամանակ ես չկարողացա պարանը նետել տակառի վրա։ Ես առանց վարանելու նետվեցի ծովը, վերցրեցի պարանը և ամրացրեցի այն։ Դրա շնորհիվ մենք կարողացանք լավ արդյունք ցույց տալ։ Այսպիսով ծովի գավաթ մրցույթի վերջին փուլի արդյունքները հետևյալն են. 40 միավորով առաջին տեղում Ռուսաստանն է, 38 միավոր հավաքած Ադրբեջանը երկրորդ հորիզոնականում է, երրորդ տեղին արժանացել է Իրանի թիմը, որն իր ակտիվում ունի 36 միավոր, իսկ չորրորդ հորիզոնականում Ղազախստանի Մանգիստաու հրթիռահրետանային նավիազնակազմն է 14 միավորով։